Դա ճիշտ եւ ճիշտ համահունչ է Հայաստանում վերջի 25 գլխավոր տարիների դատական համակարգի մոտեցմանը, այնտեղ ինչ-որ տարբեր անհավանական անգամ բաներ են ասում, վերցել են կամայական որոշում են կայացել այն դեպքում, որ ժամանակին անգամ բնապահպանության նախարարությունը ցույց տալով բռնկումների օջախները, ցույց տալով տարբեր բաներ, ասեցին, որ սա հաստատ մարդկային գործոնի հետևանք է։